Այսօր ժողովուրդ, տեսեք, ինչ ա տեղի ունենում։ Ընդդիմությունը երբեմն մեզ անվանում է եկեղեցաքանդ։ 18 թվից էն կողմ, էս կողմ, ինչքան եկեղեցի է Հայաստանում վերակառուցվել եւ վերականգնվել, նախկին 30 տարվա ընթացքում այդ նույնը տեղի չի ունեցել։ Մենք պատմամշակութային հուշարձաններ ենք վերականգնում, մենք մեր ժառանգությունը ավերակների միջից փրկում ենք։ Եվ այդ թվում Շիրակի մարզում մենք պատմամշակութային հուշարձանների վրա տասնյակ ծրագրեր ենք իրականացրել, հարյուրավոր միլիոններ դրամի ծրագրեր ենք իրականացնել եւ նաեւ մենք դա անում ենք մեր առաջինը մեր ժառանգությունը պահպանելու համար եւ երկրորդը շատ կարեւոր է, որ այդ ժառանգությունը ծառայի մարդկանց։ Այդ ժառանգության բերումով զբոսաշրջիկների թիվը ավելանում է։ Անցած տարի, այս տարի հունվար-ապրիլի համեմատ նախորդ տարվա համեմատ 34%-ով մենք զբոսաշրջիկների թվի աճ ենք ունեցել։ Այս մարդիկ գալիս են, գումար են ծախսում Հայաստանի Հանրապետությունում։ Դա նշանակում է փոքր եւ միջին բիզնեսն է աշխատում, մեծ բիզնեսն է աշխատում, դա նշանակում է գյուղերում ակտիվություն եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվ Հայաստանի տնտեսական զարգացումը շարունակվելու է։ Եվ Հայաստանի Հանրապետությունը այսօր ծաղկում է ապրում։